Պայման ագրել է որ պիտի կնքեն ասում, բայց աշխատում են հիմա այդ բանակցությունները արդյունքում։ Աշխատում են որ մեր ուզած գինը կանգնի։ Ինչ կա։ Ասում են 130-ով պիտի պայմանավորված։ Այդ է։ Ես չեմ առաջարկում։ Խոսակցություն կա։ Կքննարկենք հարցերը, փորձում ենք այնպես անել, որ ժողովուրդը չտուժեն։ Քննարկելը ո՞րն է, պիտի քննարկած լինեի հարցը։ Ես էլ ունեմ խաղող, ես էլ եմ ձեր հետ միասին, ուզում որ այդ հարցերը կարգավորվի։ 130 դրամը շուկայի հետ ոչ մի կապ չունի։ Արդեն մի քանի անգամ է գյուղացիները ճանապարհ են փակում, նոր է քննարկ։ Ժողովուրդ, ես չեմ քննարկողը։ Քննարկում են գործարանների հետ, կառավարության համապատասխան ոլորտի պատասխանատուները։ Մենք փորձում ենք փոխանցել ժողովրդին, որ կարելի է ոչ թե այս ձևով, որ ճանապարհը փակվի, այլ նորմալ ճանապարհով այդ քննարկման արդյունքում հասնենք արդյունքի։ Դա է մեր ասածը։ Երբ է սկսվել քննարկումը։ Ինչ կար, պարոն։ Շատ։ Ահագին բավականին երկար։ Մարդկանց խաղողը փչանում է, կհասցնի։ Ինչ այլ ճանապարհ։ Ճանապարհ չփակենք։ Ես չեմ ասում չփակ, ասում նորմալ բանակցությունների արդյունքում հասկանան ժողովուրդը։ Հավատանեմ, ես կներես, անդ ո՞նց է։ Անդոյա, Անդրանիկ։ Անդրանիկ ջան, իմ անունը Սերգեյ է։ Ես էլ ձերպես գյուղացի եմ, ես էլ ունեմ խաղող, ազնվությամբ եմ։ Չի երևում որ խաղող։ Ուրեմն կգնաս, կգնաս։ Շատերություն իմ տղուտալ, քո խաղում է, քո խաղում ջան, զբաղվում է, զբաղվում է։ Սաղս գյուղացիներ ենք։ Ես էլ եմ գյուղացի, գե։ 10 դիվիրա մենք էս բանան, կապում է Սերգենովա խաղուն, հեսա, մի մարդ էլ դվինից ինքնա։ Հիմա, դուք էդ ուզում են ասում։ Արձանագրում ենք որ կներեք։ Հիմա կարում ենք այսօր այդ հարցը զբաղվի, որ կառավարությունը հենց հիմա սկսած առավոտից։ Այո, եթե խոսքը տալիք առավոտից, ժողովուրդ ջան, միչև հիմա այդ հարցերով զբաղվում եք։ Այդ առավոտը ինչ է կարողանալ որոշել։ Այլ ոչ թե 10 օր առաջ բանել։ Չէ, չի։ Ամեն անգամ, ամեն անգամ, չէ։ Բայց իվա, չէ։ Ես երեք հարց բարձրացված եմ։ Ես երեք օր առաջ եմ եղել, թե քննարկումների մեջ, թե գնացել եմ, ասել եմ, իրանք ասել են, մենք այդ ամեն հարցերը կառավարությունը իմացակ, սուբսիդավորեց, փող ասում չեն տալիս։ Չէ, ասում չեն տալիս։ Կներեք ընդհատել։ Այս ամեն ինչը կազմակերպելա կառավարությունը Սուրեն Պապիկյանի գլխավորությամբ, բացատրեմ ինչը։ Երբ որ կառավարության նիստում լրագրողների առաջ ասումա որ գործարանատերերին 3 միլիարդի փոխարեն, 3 միլիարդի փոխարեն տվել են 4 միլիարդ։ Գյուղացիք պահանջում են, ասում են, լավ, որ 4 միլիարդ կառավարությունը տրամադրել է գործարանատերերին։ Ինչի ենք մենք այսօր մտերումը կատարում 10-15 օր ուշ, կատարում ենք խիստ քիչ քանակությամբ ու կատարում ենք շատ քիչ գնով, շատ պակաս գնով։ Ո՞վ ասում։
Ես եմ ասում, որպես գյուղացի ես եմ ասում ու հավաստի։ Ես ճիշտ ասում եմ, խոսում են, չէ՞ լսա, ձեր ասածը ի՞նչ է։ Իմ ասածը այն է, ես մի բան ասեմ, եղբայր։ Երբ որ կառավարության նիստում է Պապիկյանը ասում են, որ գործարանատերերին տալիս են 3 միլիարդից ավել, ավելին քան 3 միլիարդը։ Գյուղացին էլ լսում է 3 միլիարդ, ասում է լավ, որ գործարանատերերին 0%-ով սուբսիդա հաստում, 3-ի փոխարեն 4 միլիարդ են տալի, հլը մի բան է շատ։ Ինչի՞ չպահանջենք մենք բարձր գին, նորմալ գին է, բարձր չէ, գոնե ինքնարժեքից մի քիչ եկամտա։ Ողջամիտ գին պիտի լինի եւ այդ ողջամիտ գնի շուրջ, ողջամիտ գնի շուրջ։ Խոսքը ես չեմ ուզում ուղղեմ այն բաներին, որ գործարանները ստեղծում են։ Ժամկետներ չեն նշվել, երբ են ավարտվում։ Չեմ կարող ասել։ Ժամկետը ինչի՞, ինքնարժեքն է դա։ Հիմա դու կարող ես մեկ էլ հարցի լուծում։ Համակարգի շատ։ Ինչ հարցի լուծում, եղբայր։ Քննարկման նախարարին կապվեք, ասեք գա մարտպետարան, մեր ժողովուրդներ ճանապարհը բացի, գա մարտպետարան, նստեք իր հետ այդ հարցը տենք ինչ լուծում։ Ո՞ւմ է տեն քննարկում, ի՞նչ է քննարկում։ Եթե հնարավոր է մենք հարցից պատասխան։ Ես մանրամասը եղբայր։ Ես մանրամասը չգիտեմ, գիտեմ։ Գործարանի տերերը։ Գործարանը տերերը։ Գործարանը տերերը դա փող չտան ընդհանրապես։ Չէ, տալիս որ։ Որ բնի փող տա։ Գործարանը զարգանա։ Մի րոպե, էլի մենք միջեւս ասելիքս ասեմ։ Գործարանը տերերը ունեն իրանց պրոբլեմները, իրանք ունեն իրանց վաճառքի խնդիրները եւ իրանց էլ պիտի աջակցի նաեւ պետությունը, որ կարողանա ընդունի եղբայր։ Պետությունը որ կարողանա